որ գրիպի եւ շնչառական վարակները մշտապես գտնվում են մեր լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում, եւ եթե առողջապահությունը ասելիք է ունենում, ապա ձեր միջոցով է հասցնում հարությանը, ճիշտ, ուրեմն ուղերձները եւ խորհուրդները։ Ինչ վերաբերում է իրավիճակին սուր շնչառական վարակների եւ գրիպի, դուք գիտեք, որ 40-րդ շաբաթից արդեն Հանրապետությունը մտել է սուր շնչառական վարակների սեզոն, դա համընկնում է հոկտեմբերի 2-րդ տասնորյակ եւ պետք է շարունակվի մինչեւ հաջորդող տարվա, այսինքն 2018 թվականի ապրիլ ամիսը ներառյալ։ Ըստ համաճարակաբանական վերլուծությունների տվյալների, իհարկե նկատվում է աշխուժացում սուր շնչառական վարակների առումով, սակայն ի ուրախություն մեզ, մենք նախորդ տարվա միևնույն ժամանակահատվածի հետ համեմատ գրեթե 5 անգամ պակաս դեպքեր ենք արձանագրում, այո, եւ ինչով է դա բացատրվում, եթե անցյալ տարի գործընթացի մեջ ներառված են միայն դպրոցահասակ, այսպես ասած, հիմնականում 80%-ով դպրոցահասակ երեխաները, ապա այս տարի էլի ունենք հիվանդացության նմանատիպ պատկեր, բայց տարբեր տարիքային խմբերը այդ թվում։ Այս համատեքստում առավել այսպես բարձր հիվանդացության ցուցանիշներ են գրանցում 0-5 տարեկան երեխաների շրջանում։ Սա բնականոն է, սա օրինաչափ է, սեզոնին բնորոշ հիվանդացության մակարդակ է ուրեմն դիտվում։ Իսկ եթե խոսենք շեմերի առումով, հիվանդացության շեմերի առումով, Հանրապետությունում սահմանված է այսօր հիվանդացության 4 շեմ՝ ցածր, միջին, բարձր և շատ բարձր, և այս մեր տվյալներով մենք այսօր անգամ չենք հարում հիվանդացության ցածր շեմը։ Այսինքն այսօր անինչոր դիտարկվում է դա սեզոնին բնականոն եւ համահունչ, ուրեմն օրինաչափ տվյալների արձանագրում, որ նվազում է նկատվում։ Նվազում որպես այդպիսի նախորդ տարվա համեմատ իհարկե նվազում է, բայց եթե համեմատելու լինենք անցած շաբաթները եւ ասենք ընթացիկ շաբաթը, որոշակի ակտիվություն ենք արձանագրում, եթե շաբաթական արձանագրել ենք օրինակ 2500-2700 սուր շնչառական վարակների դեպք ամբողջ հանրապետության համար, ապա անցած շաբաթվա տվյալները 2700-ի կարգի են սուր շնչառական վարակները։ Այս համատեքստում լաբորատոր հետազոտությունների արդյունքում, սա ուզում եմ, որ անպայման դուք չկտրեք, այսպես ասած, մոնտաժ չանեք, արդեն իսկ մենք գործ ունենք գրիպի հարուցիչների հետ։ Այսօրվա դրությամբ Հանրապետությունում շրջանառում է գրիպի B տեսակը և գրիպի A H1 ենթա տեսակը, այսինքն հիվանդացություն, այնինչ որ մենք կանխագուշակում էինք սրանից 1-2 ամիս առաջ, հիմա արդեն գործ ունենք այդ իրավիճակի և այդ հարուցիչների հետ։ Բացի նշածս հարուցիչներից, նաև շրջանառում են այլ շնչառական վարակների հարուցիչներ, ադենովիրուսներ, բոկավիրուսներ եւ այլ, եւ դեզ ոչ մի բան ձեզ չի ասի, բայց եւ ուրախություն մեզ այսօրվա դրությամբ հիվանդանոցների, այսինքն հոսպիտալների վերակենդանացման բաժանմունքներում հետ գրիպային բարդություններով հիվանդներ չունենք, ովքեր որ հոսպիտալացված են եւ ստանում են բուժում պայմանավորված գրիպի, գրիպով եւ հետ գրիպային բարդություններով։ Հետագան ինչ ցույց կտա նաեւ մեր համաճարակաբանական մշտադիտարկումների արդյունքները, իդեպ ասեմ, որ Հանրապետությունը արդեն իսկ սկսել է օրական մոնիտորինգը սուր շնչառական վարակների, այսինքն տվյալները կվերլուծեն նաև ոչ թե շաբաթական, այլ նաև օրական կտրվածքով, որպիսի առավել իրավիճակին այսպես օրական մակարդակով տիրապետենք և համապատասխան միջոցառումներն իրականացվի։ Նաև կուզեմ ձեր հարթակը օգտագործել և բարձրաձայնել, որ շուտով ամանորյա տոներն են, իսկ դու գիտեք, որ ակտիվ շփումների արդյունքում շնչառական վարակները կարող են գլուխ բարձրացնել, հետևաբար խորհուրդ